Կարող է խնդրենք մի քիչ կանգնեք, հա։ Եկեք աշխատում, ճար աշխատում։ Մենք բան անենք, հա, սա վտանգ չենք ներկայացնում ախր։ Հա, ինձ թվում է ուղղակի սպասում ենք հնարավոր է բազամներից մոտենան։ Հա։ Կարող ենք։ Պարոն Կարապետյան, ինչ կասեք այդ գործողությունների մասին, Միքայել Սրբազանի չհաջողվեց ստանել ԱԱԾ-ին, բայց նոր սպառնալիքներով եւ հայտարարություններով են հանդես եկել, եւ սա կարելի ասել նաեւ եկեղեցին ու Էջմիածինը բոլորիս համար հոգևոր սնունդ ստանալու կենտրոն է։ Բոլորը, ովքեր այսօր մասնակցել են եկեղեցու դեմարշավին, իրենց երեխաներին կնքում են առաքելական եկեղեցում, իրենք ամուսնանում են առաքելական եկեղեցում, հասկանում են, որ հրամաններ են կատարում, սակայն մենք պետք է որպես ազգ, որպես հասարակություն կարողանանք ներհասարակության մեջ իրար մեջ պայմանավորվենք, որ կարմիր գծեր կան, որոնք ճիշտ չի անցնել։ Էջմիածին գալը ճիշտ չի։ Էջմիածինը ինչ որ քրեական տարածք չի, որ գան ու մարդկանց փորձեն ձերբակալել։ Մենք բազում անգամներ ասել ենք, ձև կա, մոտեցումներ կան, պետք է հարգել մեր մեծերին ու մեր ինստիտուտները։ Եթե մենք չհարգենք, ով է հարգելու։ Հիմնական նպատակը մենք խաղաղ բոլոր հայերով պետք է խաղաղ ձևի ցույց տանք, որ համաձայն չենք այս մոտեցմանը։ Սա սիրուն մոտեցում չէ։ Իշխանությունը կասեց, թե դրան կողմ չէ, ձեր խաղաղ հայտարարություններին պատասխանում են այս գործողությունները։ Ըստ էության գրոհ էր, որովհետև եւ ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանումների ծառայողներն են այստեղ եւ ոստիկանության անհավաճապ նաեւ ուժի կիրառմամբ փորձում էին այստեղ սրբազան։ Ես վստահ եմ, ոստիկաններն էլ նույն մեր հայերն են, իրենք էլ են հասկանում, չկա էնտուզիազմ, այնպիսի ինչպիսին այլ դեպքերում։ Ոստիկաններն էլ չունեն էնտուզիազմ։ Ժողովուրդ ջան, նենց չի, որ բոլորին բռնում են, բոլորին ստեղ մուտքը ազատ է, հայորդիները կարան գան, իրանց աջակցությունը հայտնեն։ Նենց տպավորություն չլինի, թե փակ է Էջմիածնի մուտքը, մենք կարողացանք այստեղ հասնել, բոլորն էլ կարող են այստեղ հասնել ու ցույց տալ, որ հասարակությունը դեմ է այս քայլերին։ Մոտեցումը պետք է փոխվի ուղղակի, չի կարելի սենց լրիվ թրի ձևով մարդկանց ու մեր արժեքների դեմ։ Մարդիկ կան, ում համար Էջմիածինը սրբություն է, կարող է որոշում կայացնող ինչ որ մարդու համար սրբություն չլինի, մեզ համար սրբություն է։ Ինչ խեն այս ճանապարհով գնում, չենք հասկանում։ Ճանապարհին խոչընդոտներ կան, ասում են մեքենաները ստուգում են, ձեր մեքենան։ Ոչ մի խոչընդոտ, ոչ մի խոչընդոտ, եթե անգամ խոչընդոտ ուղղակի կարող է ստուգեն, տեսնեն մեջը բան կա, չկա ու թողեն։ Որևէ սահմանափակում, ժողովուրդ ջան, ձեր հոգևոր կենտրոն գալու չկա, կարող եք գալ, ձեր հոգևոր կենտրոն մտնեք, մոմ վառեք ու լինեք ձեր եկեղեցու կողմ։ Հիմա դուք այստեղ եք աջակցելու, ձեր աջակցությունը ցույց Այո, տալու այո։ հանդիպելու եք նաև Հապլավին։ Եթե իհարկե նա ցանկություն հայտնի մեզ ընդունել, իհարկե։ Վստահ եմ, որ մենք հնարավորություն կունենանք իրեն տեսնելու։ Այս ձևով եկել եք Մեր ձևով միջամտելը հասարակական լայն կոնսոլիդացիա, որ ցույց տանք, որ մենք չենք ընդունում այս մոտեցումը։ Ձեր ձևերից մեկն էլ հենց սա է։ Այո։ Պարոն Մեր ձևերը մեր անցած ճանապարհով երևում է։ Պարոն Կարապետյան, նաև Սամվել Կարապետյանը բանտից հայտարարություններ է տարածում եւ վերջում անպայման նշում է, որ պայքարելու ենք։ Ինչ է սա նշանակում։ Ի վերջո այս ամեն ինչի ելքը դուք ինչպես եք պատկերացնում։
ես մի անգամ նշեցի, որ մեր ժողովուրդը իր մեջ հասարակական տարբեր շերտերը պայմանավորվեն ու եթե մենք բոլորով պայմանավորվենք եւ ցույց տանք մեր մոտեցումը, ոչ ոք չի կարողանա ոտնահարի մեր սրբությունները, մեր իրավունքները։ Իսկ եթե ոչ։ Եթե ոչ ժամանակը ցույց կտա Վահե ջան։ Այսօր մենք բոլորս ենք տեսնում, ճիշտը որ ասեմ, թե սոցիալական ցանցերի հատուցության մեջ, թե Երևանում ու բոլոր քաղաքներում մենք տեսնում ենք, որ այս մոտեցումը չի արժանացել մեր հայրենակիցների հավանությանը։ Գոնե այս փուլում կանխարգելվեց, հիմա տարածքում չէ։ Այո, այս մեթոդով չի կարելի, էլի կարծում եմ, որ ողջախոհությունը պետք է հաղթի, եթե ոչ, արդեն հասարակությունը կհասկանա, թե ինչ է կատարվում, բայց հուսով եմ, որ դրա կարիքը չկա, ողջախոհությունը կհաղթի, սա մեթոդ չէ։ Պարոն Կարապետյան, տպավորություն է, որ այս իրավապահները հետ քաշվեցին, որովհետև գնում են երկրորդ թափ հավաքելու, որովհետև մեջ երկու հայտարարություն եղավ ԱԱԾ-ից եւ քննչական կոմիտեից, իրենք կարծես սպառնում են, որ քրեական վարույթ են նախաձեռնել եւ կձերբակալեն կամ հետևանքներ կունենան այն մարդկանց համար, որոնք փորձեն իրենց խոսքերով խոչընդոտել իրավապահների մուտքը վեհարան։ Սրա մասով ինչ կասեք։ Ում դեմ գա։ Եկեղեցու մայրաթող։ Քո երկրի սրտի, քո եկեղեցու սրտի դեմ ինչ վտանգ կա այստեղ։ Քահանաները շատ տխուր ու մտահոգիչ տեսարաններ ենք մենք այսօր տեսել։ Հուսով եմ, ել չենք տեսնելու։ Շնորհակալություն եմ հայտնում, սպասենք վեհապարը մեզ ընդունի ու կշարունակենք։ Շնորհակալ եմ։ Մի բան էլ ես կուզեի նաև իրավական գործընթացի Սամվել Կարապետյանի հետ կապված հայտարարություն տարածեցին փաստաբանները երեք էր կարծեմ, որ թե ինչու են հրաժարվել նաև վերաքննիչ դատան դիմել Արմեն Դանիելի հետ մի քիչ խոճուճ էր, բարդ էր, լավ չհասկացանք ինչ է տեղի ունեցել, եթե դուք կարող եք պարզաբանել։ Պարզ մեթոդներով, ինչ որ ճկուն մեթոդներով փորձում են այնպես անել, որ միայն մի դատավոր կարողանա որոշում կայացնի, ամենայն հավանականությամբ այդ դատավորը, որ հնարավոր է կանխակալ ինչ-որ վերաբերմունք ու կանխատեսելի որոշում կարող է կայացնել, այդ իսկ պատճառով ամեն ինչ արվում է, որ մի դատավոր ընդամենը այդ որոշումը կայացնի եւ այլ դատավորները երևի մի քիչ ավելի պրինցիպիալ, մի քիչ ավելի համարձակ չկարողանան այդ գործով Այսինքն դուք հրաժարվել եք, բողոքը հետ եք վերցրել, բայց նոր քննություն, նոր բողոք պետք է ներկայացվի, նորից մակագրվել Արմեն Դանելյանին։ Ինչքան բողոքը հետ է վերցվել, սակայն ինչ քայլերի հաջորդականությամբ այնպես են իրենք ստացել, որ բողոքը չստացվի հետ վերցնել։ Ճկուն, այո, այսինքն վերաքննիչ դատարանով եւս կալանքը պահպանվի, հա։ Այո։ Բայց մենք պատրաստ ենք, ուզում եմ ասեմ, որ մենք պատրաստ ենք, մենք գիտենք ինչի համար ենք մենք այստեղ հասել, մենք պատրաստ ենք դրան ու բոլոր մյուս քայլերին, բոլոր մյուս շինծու թեմաներին մենք պատրաստ ենք, գիտենք, որ դա լինելու է։ Ու պատրաստ ենք։ Իսկ Սամվել Կարապետյանը պատրաստ էր այստեղ Հայաստան ժամանելուց հետո գիտակցում էր, որ իր հայտարարությունից հետո այսպեսի գործողություններ կլինի։ Ներողություն եմ խնդրում, հետագայում կպատասխանենք, մենք հանդիպենք, շնորհակալ եմ բոլորին։